Չէ, պարտադիր չի, բայց երկուսն էլ պետք է խիստ նույնականացման միջոցով մուտք գործեն համակարգ։ Շատ լավ։ Հարց Հայկ Սարգսյան։ Պարոն Ղազարյան, առաջարկը, որի մասով որ դասեցիք, ես եմ ներկայացրել նախարարին, եթե հիշում եք, խնդրում դրա մասին ինչ-որտեղ շեշտ եք ասելուց։ Հենց հիմա շեշտում եմ, պարոն Սարգսյան։ Բայց ուրիշ բան ասեմ, ինչով է պայմանավորված առաջարկը, մեր շատ քաղաքացիներ բողոքում են հերթերի համակարգից, որը մենք ևս փորձում ենք լուծել, որպեսզի ավելի հեշտ կարողանան մեր քաղաքացիները վարորդական վկայական ստանալ, որովհետև բոլորս գիտենք, որ մեր այն քաղաքացիները, ովքեր որ ունեն մեքենա, չունեն վարորդական, միևնույնն է, վարում են առանց վարորդական վկայականի, ու դրա համար մենք պետք է հեշտացնենք վարորդական քննություններին գրանցվելու կարգը, որպեսզի այն քաղաքացին ունի վարորդական կամ զրկվել է 1 տարի լրացել է, կարողանա հեշտ գրանցվել եւ շաբաթվա ընթացքում կամ մի քանի օրվա ընթացքում օր ունենա եւ գնա վարորդական վկայական ստանալու։ Հաջորդը գալիս է կտրվելու խնդիրը, որ ունեն քաղաքացիներ, ովքեր սկզբի 3 հարցից են կտրվում, որոնք ոնց են կոչվում, հոգեբանական հարցից են կտրվում ու չի հասնում իրենց չի հասնում բուն քննության process-ին, հիմնականում դրանք լինում են ոչ լուրջ սխալներ ու քաղաքացի երկրորդ անգամ տալուց շատ հեշտ հաղթահարում է այդ խնդիրը, բայց ստիպված է լինում էլի գրանցվել, որ տևում է տվյալ դեպքում մի քանի շաբաթ ու էլի քաղաքացին փաստացի մեծ հավանականությամբ վարում է առանց վարորդականի։ Մեր որպես առաջարկում է, որպեսզի տանք հնարավորություն վճարելու դեպքում ևս մեկ անգամ քննություն հանձնել, խոսքը գնում էր նույն վճարի մասին։ Ես իմ առաջարկով ճիշտ է չեմ նշել, բայց սկզբնական վճարի մասին է եղել խոսքը, այսինքն ինքը 3000 դրամ վճարումը մասնակցում է քննության չի ստացվում, երկրորդ անգամ ևս հնարավորություն ունենա կրկնակի վճարելու եւ քննություն հանձնելու։ Բայց դուք բերել եք 45000 դրամ, ինչը քանի անգամ 15 անգամ է ավելի շատ։ Առաջարկում եմ ու գրավորել կներկայացնեմ, որ լինի կրկնակի շատ կամ լավ եռակի շատ, բայց ոչ թե 15 անգամ շատ, որ մեր քաղաքացիները ստիպված չլինեն, եթե լինելու է 45000, մեծամասամբ էլի չեն հանձնելու, գնալու են, մոռանալու են ու ասելու են այն մտավախությունը, որ մեզ ինադու կտրեցին, որպեսզի փող աշխատեն, բնականաբար շատերը չեն հասկանալու, որ այդ գումարը չի գնում որևէ մեկի գրպան, այլ գնում է պետական բյուջե, բայց ամեն դեպքում այդ խոսակցությունը շարունակվելու է, որ մեզ կտրեցին, որպեսզի 45000 դրամ լրացուցիչ վճարենք։ Առաջարկում եմ, որ այդ գումարի չափը լինի 2 անգամ կամ 3 անգամ ավել, ոչ թե 15։ Լավ։ Խնդրեմ։ Գրավոր ասած առաջարկ է ներկայացնելու։ Կարող եմ, հա, շատ լավ։ Հիմա հերթագրման համակարգի վերաբերյալ, պարոն Սարգսյան, հերթագրման համակարգը արդեն իսկ փոխվել է։ Ես միգուցե ասում եմ բավարար իրազեկում չենք կազմակերպել, ներողություն եմ խնդրում այդ մասով, սակայն մեր ուրեմն կայքով էլ սոցիալական մեդիայի էջերով էլ տարածել ենք, նաև բացատրողական, այսպես ասած, ռոլիկներ ենք պատրաստել, տեսանյութեր ենք պատրաստել, տարածել ենք առաջիկա օրերին եւս դա կանենք։ Մենք հիբրիդ հերթագրման համակարգ ենք ներդրել հաշվառման քննական բաժիններում, որտեղ on-line հերթագրումը համադրվում է ֆիզիկական հերթագրման հետ, եւ դա էականորեն օժանդակել է հերթերի կառավարմանը դեռ 1-2 շաբաթ է, որ այսպես նախնական տեստավորման փուլում է, հիմա արդյունքներ չասեմ, որովհետեւ թվեր բնականաբար դեռ չկան ձեռքից տակ։ Մոտ 1 ամսից մենք արդեն կունենանք ռեալ արդյունքներ, սակայն դրական արձագանքներ արդեն իսկ բազմաթիվ քաղաքացիներից ստացել ենք, այսինքն այդ ձեր մտահոգությունը մեծ հաշվով փարատում է։ Պարոն Սարգսյան, սակայն երկրորդ կտորը ես թույլ տվեք չհամաձայնել եւ փաստարկեմ ինչու։ Ուրեմն մենք այստեղ գործ ունենք արագացված ծառայությունների հետ, այսինքն մենք հավելյալ ծառայություն ենք մատուցում քաղաքացուն, որը պետք է ունենա համապատասխան արժեք, եւ այդ հավելյալ ծառայություն մատուցելու մեջ կա նաև տրամաբանություն, հա, ինչի համար է օրինակ սահմանված այն արգելքը, որ եթե առաջին անգամ կտրվել ես, դրանից հետո 7 օր ժամկետ է տրվում, կամ եթե երկրորդ եւ հաջորդական անգամ կտրվել ես, դրանից հետո տրվում է 1 ամիս ժամկետ, որպեսզի անձը կարողանա գնա իր կրթության, իր գիտելիքների, իր հմտությունների վրա աշխատի, դրանք բարելավի եւ դրանից հետո գա եւ հնարավորություն ունենա ուրեմն այսպես
հնարավորություն ունենա ապացուցել, որ ինքը այդ գիտելիքները եւ հմտությունները ձեռք է բերել։ Արագացված ծառայությունը ինչի ենք ընդառաջ գնացել եւ այս կտորը առաջ բերել, որովհետեւ բազմաթիվ էին ձեր նշած այդ դիմումները, որ գիտեք ինչ տեխնիկական պատճառով ենք սխալվել, ուշադրության սխալ է եղել, ոչ բովանդակային սխալ է, եթե այդպես է, անձը 1 օրում կարող է ուղղել իր սխալները կամ 3 օրում կարող է ուղղել իր սխալները, բայց եթե նա շարունակաբար կտրվելու է, ուրեմն նա պետք է անցնի որոշակի ժամանակահատված, կրթության վրա աշխատի եւ գա։ Հիմա մենք էլ ունենք սահմանափակ ռեսուրս, որով կարող ենք մատուցել այդ ծառայությունները, հա։ Մենք պետք է այս որոշակի շեմ դնենք, որ այդ ծառայությունը նաեւ գերհասանելի չլինի, դա եւս էական է, որովհետեւ մենք կարող ենք ունենալ մի իրավիճակ, երբ որ մենք ունենանք անկառավարելի դիմելիություն եւ չկարողանանք ուղղակի սպասարկել նման մեծ քանակությամբ պահանջարկ, հա, սա նաեւ թույլ տվեք դիտարկել որոշակի զսպող գործոն, որ անձանց համար որոշակի ուրեմն զսպող գործոն դիտարկենք սա, այսքան։ Տեսեք, պարոն Ղազարյան, երբ ասում եք հավելյալ ռեսուրս է դա, Բարձրականքում եք։ այո, ինչ անում, չի երևում։ Չէ, չէ երևում, դե հարցնեք գուցե։ Դե տենում եք խոսում եմ արձագանքում։ Չէ, դե շիլում հարցնում եմ։ Պատասխանում եմ, եթե չեք լսում, պատասխանում եմ, պատասխանում եմ արձագանքում։ Կամ բան արձագանքեք է վերջ։ Ուրեմն պարոն Ղազարյան, երբ ասում եք, որ հավելյալ ռեսուրս է, եթե խոսքը գնում է տեսական քննության մասին, կարող եմ համաձայն գործնական քննության մասին, կարող եմ համաձայնվել։ Իսկ տեսական քննության մասով, տեսեք ինչ են ասում քաղաքացիները, ասում են, որ այդ համակարգիչների սենյակում կիսադատարկ է սենյակը, բայց մենք ստիպված ենք էլի հերթեր կանգնենք, այսինքն, չգիտեմ, քանի համակարգիչ կա 10%-ն է զբաղված, ես հնարավորություն եմ այդ բան վճարեմ, էլի մտնեմ քննության, վստահաբար ուրիշի տեղը չեմ զբաղեցնի կամ դրա պատճառով ուրիշի հերթը չի ուշանա։ Այն ազատ համակարգիչ ես կզբաղեցնեմ ու իմ հարցը կլուծեմ։ Այս դեպքում անդրամաբանական է, որ ասենք ծառայության արժեքը այնքան բարձրացնենք, որովհետև դրա դիմաց մենք մեծ աշխատանք ենք տանելու ֆինանսական ռեսուրսի մասով, քանի որ համակարգչի առաջ նստել եւս մեկ անգամ քննություն հանձնելը լրացուցիչ ծախս չի ենթադրում, եւ դա հնարավոր է անել կրկնակի կամ եռակի ավելի թանկ գումարով։ Իսկ ինչ վերաբերվում է գործնական քննությանը, երբ մեքենան է գրավում, այս դեպքում կարող եմ համաձայնվել, որ լինի, չգիտեմ, 5 անգամ ավելի շատ գումար, քանի որ ունենք բաներ, ունենք հաշվառման քննական բաժիններ, որտեղ մեքենա չկա, դրա մասին խոսել ենք։ Քաղաքացին ստիպված է լինում 5000 դրամ ավել վճարի, որպեսզի այդ մեքենան ներգրավի իր գումարով։ Այսինքն մոտ 5000 դրամ այդ ծախսը, անգամ գործնականի դեպքում կարող է 25000 սահմանել։ Այս մասով կխնդրեմ մի հատ վերանայեք։ Շատ լավ։ Հարագից զեկուցող Վահագն Ալեքսյանյան խնդրում։ Շնորհակալություն, Իստվան պարոն Ղազարյանը, մաքսիմալ բարձ մատչելի ու ծավալուն բացատրեց, խնդրում եմ կողմ քվեարկել։ Հարցեր մաքսիմալ արագ պարոն Վահագն Ալեքսյանյան խնդրում։ Հարցեր չկան ելույթների համար հերթագրում։ Ելույթներ չկա եզրափակիչ ելույթի։ Պարոն Ղազարյան խնդրում։ Ամփոփեմ նաև արձագանքեմ պարոն Սարգսյանի ասածներին, պարոն Սարգսյան, բնականաբար ձեր առաջարկը ողջամտության սահմաններում քննարկենք, որևէ խնդիր չեմ տեսնում այս մասով, սակայն տեսական քննության մասով առանձնապես խնդիր չկա, որովհետև տեսական քննությունը, եթե անձը հաղթարել է եւ չի հաղթարել գործնական քննությունը, այսպես ասած իր տեսական քննության սկորը, հա, վավեր է մնում 12 ամսվա ընթացքում, ինքը հաջորդ անգամ չի գալիս նորից տեսականը հանձնելու, ինքը գալու է գործնականը հանձնելու 12 ամիս դա ուրեմն վավեր է, այո, եւ մեր խնդիրը հիմնականում գործնականի մասով է, ինչ վերաբերվում է դատարկ սենյակները եւ երբ որ ուրեմն հնարավորություն չունեն տեսականը հանձնելու, մեր հերթագրման նոր համակարգը ըստ էության պետք է լուծի այդ խնդիրը, առաջի ներդրման օրերին որոշակիորեն տեսնում ենք նույնիսկ այդ լուծումները, որովհետեւ եթե գալիս էին on-line հերթագրված չէր ֆիզիկական հերթով տեղավորվում էր եւ սկսում էր հանձնել իր քննությունը, առաջիկա ամսվա ընթացքում մոնիտորինգի կենթարկենք, իմ կարծիքով դա ամբողջությամբ լուծելու է խնդիրը, բայց պետք է զուտ, քանի որ նոր ներդրված գործիք է, պետք է ուշադրության տակ պահենք եւ ուրեմն մոնիտորինգ անենք, այսքանը մնացածը քննարկենք, շնորհակալություն։ Շատ լավ։